Germaniai. Երկու առաջ ինստեղ եկացրեցին մեր Գերմանիայի բնակիչները, հայ համայնքը, որ Գերմանիայի Քյոլն քաղաքում ապամոնտաժվել է հայոց եղեռնին նվիրված հիշատակը հարկող պատվանդանը, գրել է դաժե այդ բառը, թուրքական լոբի ազդեցության տակ։ Ես որոշեցի զրուցել Գերմանիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի հետ։ Զանգեցինք, այդ դեսպան կոչեցալի, վերցրեց։ Ասում եմ, ես ես մարդն եմ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ասում եմ, ձեր երկրում ապամոնտաժել են հայոց ցեղասպանությունը հարգող պատվանդանը, Քյոլն քաղաքում, դուք տեղյակ եք թե ոչ։ Ասում եմ, դիմեք գրավոր։ Ասում ես հարց եմ տալի ձեզ, ես չեմ ասում ձեր կարծիքը, ես դուք տեղյակ եք թե ոչ։ Պ*ը նորից ասում եմ, դիմեք գրավոր։ Արաբաթ Միրզոյան, այլ առաջ, դու Հայաստանի Հանրապետության արտգործնախարարն ես, ոչ բարով։ Գերմանիայի Քյոլն քաղաքի տեղի իշխանությունները ապամոնտաժում են հայոց ցեղասպանությունը հարգող հուշակոթող։ Դու Գերմանիայի դեսպանին կոմոդ կանչել ես, հարցն ես ասես, մի հատ ասեք, խնդրեմ, ինչի տեղադրեցիք, ինչի հանեցիք, այսինքն դուք հերքում եք ցեղասպանությունը։ Մի հատ բողոքի նոտա դու այդ Գերմանիայի դեսպանին ուղել ես,